Yerevan 21 սեպտեմբերի 2006 թվական Զորահանդես նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 15-րդ տարեդարձին Հանրապետության հրապարակի տրիբունայում են Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Ռոբերտ Քոչարյանը Նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը Մեծիտանն Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արկադի Ղուկասյանը Ազգային ժողովի նախագահ Տիգրան Թորոսյանը Հանրապետության վարչապետ Անդրանիկ Մարկարյանը Զահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը Ազգային ժողովի փոխնախագահ Վահան Հովանիսյանը Տարածքային կառավարման նախարար Հովիկ Աբրահամյանը Արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը Ոստիկանության պետ գեներալ գնդապետ Հայկ Հարությունյանը Ազգային անվտանգության ծառայության պետ գեներալ լեյտենանտ Գորիկ Հակոբյանը Երևանի քաղաքապետ Երվանդ Զախարյանը Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական գլխավոր ռազմական տեսուչ գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանը Պաշտպանության նախարարի տեղակալներ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանը գեներալ լեյտենանտ Ալիկ Միրզաբեկյանը գեներալ լեյտենանտ Արթուր Աղաբեկյանը գեներալ Խաչատուրովը գեներալ լեյտենանտ Գուրգեն Մելքոնյանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատար Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Սեյրան Օհանյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ կառավարության անդամներ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ կառավարության անդամներ Հայաստանում հավատարմագրված օտարյա դիվանագետներ հյուրեր Զորահանդեսի հրամանատարն է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանը Զորահանդեսն ընդունում է Պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը անկախության 15-րդ տարեդարձին նվիրված սին մասնակից ժողքերը շարված են Զորահանդեսի հրամանատար գեներալ գնդապետ Հարությունյան Ազգային Սարգսյանի անվան
ռազմական ինստիտուտի անձնակազմին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Մարշալ Խանվան ռազմական ավիացիոն ինստիտուտի անձնակազմին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Պաշտպանության բանակի մարտիկներին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Առաջին բանակային կորպուսի մարտիկներին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Բանակային կորպուսի մարտիկներին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Բանակային կորպուսի մարտիկներին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Ազգային անվտանգության հատուկ մարտական գործողությունների ստորաբաժանման մարտիկներին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի մարտիկներին ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։
Ոստիկանության զորքերին ողջույն! Ողջույն, պարոն նախարար! Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ! Նշանակության գնդի մարտիկներին ողջույն! Ողջույն, պարոն նախարար! Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի բանակային կորպուսի մարտիկներին ողջույն! Ողջույն, պարոն նախարար! Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ! Բանակային կորպուսի ողջույն! Ողջույն, պարոն նախարար! Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ! Մելքոնյանի անվան վարժարանի սաներին ողջույն! Ողջույն, պարոն նախարար! Շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ! Գեներալներ, հարգելի հայրենակիցներ եւ հյուրեր։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության հռչակման 15-րդ տարելիցի կապակցությամբ։
Հազարամյակների արմատներ ունեցող ժողովրդի համար պետականության այս տարվա պատմությունը մեկ ակնթարթ է, բայց այն իր մեջ ներառեց պատերազմ, էներգետիկ ճգնաժամ, շրջափակում, անցումային շրջանի բոլոր բարդությունները։ Պետական շինարարության համար Հայաստանի մեկնարկային պայմանները չափազանց բարդ էին, բայց բարձր էր մեր ժողովրդի ոգին և մեծ էր ցանկությունը հաղթահարել բոլոր դժվարությունները հանուն ազատության և արժանապատվության։ Այդ ոգին պատերազմի կրակի մեջ ծնեց հերոսներ և ձևավորեց բանակ, որն այսօր մեր հպարտությունն է։ Հայաստանի զինված ուժերը հուսալի պաշտպանն են համայն հայության հայրենիքի։ Հայաստանի Հանրապետությունը մեծագույն նվաճումն է, որ վաստակվել է սերունդների նպատակահողված ջանքերի շնորհիվ։ Այսօր Հայաստանը կայուն զարգացող հաջողությամբ իրականացվում են բարեփոխումները բոլոր բնակավարներում։ Տնտեսական աճի բարձր տեմպերը Հայաստանը դարձնում է նոր, ավելի լայն հնարավորությունների երկիր։ Դա ունի կենսական նշանակություն, քանի որ մրցունակ և արդյունավետ տնտեսությունը կարևորագույն գրավականն է հիրավի ժողովրդավարական պետություն կառուցելու համար։ Իրականացվում են ռազմավարական ծրագրեր, որոնք ուղղված են մեր երկրի և ժողովրդի համակողմանի առաջընթացին և հատկապես սոցիալական խնդիրների լուծմանը։ Պետությունն իր գերակա խնդիրների շարքում է դասել աղքատության հաղթահարումը, կյանքի նոր որակի ապահովումը, երկրի ողջ տարածքի համաչափ զարգացումը։ Հայրենի պետության կայացման գործում սփյուռքն ունեցել է անգնահատելի ներդրում։ Իր բոլոր կարողությունը այն առաջին իսկ օրվանից կանգնեց նորանկախ մեր պետության կողքին։ Խորհրդանշական է, որ այս հոբելանական օրերին է անցնում Հայաստան սփյուռք երրորդ համաժողովը։ Կարևոր է նաև, որ անկախության տարիներին Հայաստանը ևս վերարժևորեց սփյուռքի գործոնը և այս կապը դարձավ փոխադարձ և փոխլրացնող։ Արտաքին քաղաքականության բնակավարում Հայաստանը իրեն դրսևորել է որպես կայուն, վստահելի և կանխատեսելի գործընկեր։ Մենք հաջողությամբ խորացնում ենք երկրի միջազգային ներգրավվածությունը, պահպանելով և ամրապնդելով ավանդական կապերը։ Լեռնային Ղարաբաղի հարցի արդարացի կարգավորումը մնում է գերակա խնդիր։ Այն կարող է նված լինել միմիայն Արցախի ժողովրդի ինքնորոշման, իրավունքի ճանաչման և հարգման վրա։ Ոչինչ չպետք է սպառնա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգությանը և կայուն զարգացմանը։ Հարգելի հայրենակիցներ, այսպիսի թանկ հոբելանը ոգևորիչ է և պարտավորեցնող։ Անել առավելագույնը հանուն Հայաստանի հզորացման։ Ջանք չխնայել կառուցելու այն նոր երկիրը, որի քաղաքացին լինելը հպարտություն կներշնչի մեր ժողովրդի բազմաթիվ սերունդների։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ անկախության 15-րդ տարելիցի կապակցությամբ։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերին, ուրա!
Ճշտվաշտերի։ Հերավորություն երկու գծային։ Արաչը ճշտուղի։ Ճշտերը։ Ոչ։ Ոչ։ Հավասարությունը դեպի աջ։ Հոլով։ Марш! Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 15-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսը գլխավորում են ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի թմբկահարները, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետ Ռոլանդ Քելեշյանի Անցած տարիների ընթացքում Վարժարանը տվել է մոտ 750 շրջանավարտներ, որոնցից շատերը հետագայում ուսանել են ռազմական ուսումնական հաստատություններում։ Հագեցված ուսումնական ծրագրեր, մարտական արվեստների ուսուցում, այսպիսին է վարժարանի առօրյան։ Շքերթը շարունակում են Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի կուրսանտները, մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ, գեներալ-լեյտենանտ Ստեփան Միրզոյանի գլխավորությամբ։ Հրապարակում 2006 թվականի շրջանավարտներն են նորընտրյալ լեյտենանտները, որոնց հաջորդում են ինստիտուտի կուրսանտները։ Հիմնադրվելով 1994 թվականին որպես բարձրագույն բազմաբնույթ զինվորական հրամանատարական ուսումնարան, այս հաստատությունը հետագայում դարձավ հայկական բանակի սպայական կազմի հիմնական դաշնոցը։ Այստեղ ստանում են ոչ միայն զինվորական, այլ նաև քաղաքացիական մասնագիտություններ։ Ի շուրջ 2500 շրջանավարտներ արդեն համալրել են մեր փառապանց բանակի շարքերը, որոնցից 159-ը պարգևատրվել են պետական և գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Ինստիտուտում դասավանդում են մանկավարժական բազմամյա աշխատանքային կենսագրություն ունեցող զինվորական գործին նվիրված փորձառու մասնագետներ։ Ամեն տարի շարք են մտնում նոր ուսումնական մասնաշենքեր, մարզադաշտեր և ուսումնական դասալսարաններ։ Ինստիտուտը ոչ միայն պետական, այլ նաև համազգային հոգատության կրթօջախ է։ Հրապարակում մարշալ Արմենակ Խամբերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտի կուրսանտներն են։ Ինստիտուտի պետ, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետ Դանիել Բալայանի գլխավորությամբ։ Այս հաստատությունում են օծվում մեր բանակի ապագա օդաչուները, շտուրմանները, ին ուղղաթիռային և ավիացիոն սպառազինությունների տեխնիկներն ու ճարտարագետները։ 2005 թվականից ինստիտուտը պատրաստում է հակաօդային պաշտպանության մասնագետներ, իսկ 2006-ին առաջին 33 սպակապավորները համալրեցին զինված ուժերի զորամասերը։ Ռազմաավիացիոն ինստիտուտի 300 շրջանավարտ սպաներ արդեն ծառայում են տարբեր ստորաբաժանումներում, որոնցից 40-ը պարգևատրվել են պետական և գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Նրանց է վստահված մեր հայրենի երկնքի խաղաղ լուսաբացները։ Զինված ուժերի սպայակազմը համալրվում է նաև Երևանի Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի շրջանավարտներով, արտասահմանյան մի շարք երկրների ռազմական ուսումնական հաստատություններ ավարտած սպաներով։ Հրապարակում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի խիզախ մարտիկներն են բանակի հրամանատարի առաջին տեղակալ, բանակի շտաբի պետ, Արցախի հերոս, գեներալ-մայոր Մովսես Հակոբյանի գլխավորությամբ։ Պաշտպանության բանակը, Արցախի հերոսներ, բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Սեյրան Օհանյանի, նրա առաջին տեղակալ, գեներալ-մայոր Սամվել Կարապետյանի, տեղակալներ մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետներ, գեներալ-մայորներ Լևոն Մնացականյանի, Վարդան Բալայանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ Վլադիմիր Խաչատրյանի զգոն ղեկավարությամբ ապահովում է Արցախի անվտանգությունը և ժողովրդի խաղաղ բարեկեցությունը։ Այս զորաշարքը վառ վկայությունն է ռազմավարական խոշոր նշանակության հաղթանակների, Շուշից մինչև Քարվաճար,
Մարտակերտից մինչև Հորադիզ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության կազմակերպման գործում մատուցած բացառիկ ծառայությունների համար գեներալ լեյտենանտ Քրիստափոր Իվանյանը, Աշոտ Ղուլյանը, Պետրոս Ղևոնդյանը, Վահագն Վարդևանյանը հետմահու արժանացան Արցախի հերոս կոչմանը։ Հարդ Արցախի ազատատենչ բանակին։ Հրապարակում զինված ուժերի առաջին բանակային կորպուսի ստորաբաժանումներն են մարտական քաջ երկրորդ աստիճանի իշխանի ասպետ գեներալ-մայոր Գարեգին Գաբրիելյանի հրամանատարությամբ։ Հանրապետության հարավարևելյան սահմանների պաշտպանությունը պատվով էր իրականացնում մարտական քաջ առաջին աստիճանի իշխանի ասպետ գնդապետ Մելիքսեթ Պողոսյանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական քաջ երկրորդ աստիճանի իշխանով պարգևատրված գնդապետ Ֆելիքս Պողոսյանի, արիության մեդալով պարգևատրված գնդապետ Արայիկ Վարդանյանի, մարտական ծառայության մեդալով պարգևատրված մայորներ Արտակ Բուդաղյանի, Գեղամ Ասադրյանի, Գերանոսյանի հրամանատարությամբ գործող ստորաբաժանումները, որոնց մարտիկները միշտ փառքով են դուրս եկել թեժ մարտերի թատերաբեմից։ Նրանցից 260-ը պարգևատրվել են պետական և գերատեսչական ստիճաններով ու մեդալներով։ Այս զորամիավորման շարքերում են սխրանքներ գործել և անմահացել մարտական քաջ առաջին աստիճանի իշխանշանի ասպետներ Արա Հարությունյանը, Հայրապետ Նավասարդյանը, Մեխակ Մեխակյանը, Արմեն Հայրապետյանը, Գագիկ Մարկարյանը։ Հարկ հայոց աշխարհի սյունյաց լեռների քաջարի պաշտպաններին։ Զորահանդեսը շարունակում են երկրորդ բանակային կորպուսի մարտիկները, մարտական քաջ երկրորդ աստիճանի իշխանության ասպետ գեներալ-մայոր Հայկազ Բաղմանյանի հրամանատարությամբ։ Կորպուսի ստորաբաժանումները փառապանց ավանդույթներ հրամանատարներն են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական քաջ առաջին աստիճանի իշխանության ասպետ գնդապետ Մուրադ Աբրահամյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական քաջ երկրորդ աստիճանի իշխանության ասպետ Հող գնդապետ Խաչիկ Ավետիսյան, արիության մեդալով պարգևատրված գնդապետներ Արամ Պետրոսյանը, գնդապետ Ավետիք Հակոբյանը, մարտական ծառայության մեդալի արժանացած գնդապետ Սերգեյ Կարապետյանն ու փող գնդապետ Վարդան Գրիգորյանը, գնդապետ Գրիգորի Արաքելյանը։ Զորամիավորման շարքերում են կրվել ու հերոսացել մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանության ասպետներ Ալեքսանդր Թադագուլյանը, Գարիկ Գրիգորյանը։ Լեռնային տեղանքներում մարտական իրականացնելու գործում հմտացած այս զորամիավորման ստորաբաժանումները հարկով են պսակել իրենց մարտական ուղին և կարող են հպարտանալ ոչ միայն հաղթանակներով, այլ նաև դաստիարակված կադրերով, որոնցից 168-ը պարգևատրվել են պետական և գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Հարկ ու պատիվ հայոց բանակի մարտիկներին։ Հրապարակում երրորդ բանակային կորպուսի ռազմիկներն են կորպուսի շտաբի պետ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանությանի ասպետ գնդապետ Կարեն Աբրահամյանի գլխավորությամբ, կորպուսի հրամանատարն է մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանությանի ասպետ գեներալ մայոր Լևոն Երանոսյանը։ Հանրապետության հյուսիսարևելյան սահմանների պատվով վստահված է հրամանատարներ մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանությանի ասպետ գնդապետ Գագիկ Աֆշարյանին, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետներ Բակուր Աղաջանյանին, Գևորգ Ենոքյանին, հոգնդապետներ Աշոտ Սարգսյանին, Մկրտիչ Մարտիրոսյանին, արիության մեդալով պարգևատրված հոգնդապետ Թեմուր Շահնազարյանին, գնդապետ Սեյրան Ղազարյանին, հոգնդապետ Դավիթ Օթարյանին, մայորներ Վարդան Իսախանյանին, Հայկազ Սահակյանին։ Սահմանային մարտերի բողով անցած հրամանատարները այժմ իրենց փորձը փոխանցում են նոր ծերնդի։ Զորամիավորման 205 զինծառայողներ պարգևատրվել են պետական և գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Tribune.
կանոնային հիմված ուժերի 4-րդ բանակային կորպուսի ստորաբաժանումները, մարտական ծառայության մեդալով պարգևատրված կորպուսի շտաբի պետ, գնդապետ Վարդան Շարյանի գլխավորությամբ, կորպուսի հրամանատարն է մարտական հաջ 2-րդ աստիճանի իշխանության աստպետ գեներալ-մայոր Սեթրակ Սարոյանը։ Լեռնային Ղարաբաղի հանրապետության մարտական խաչ 2-րդ աստիճանի իշխանության ասպետ գնդապետ Անդրանիկ Փիլոյանի, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետ Ալեքսան Ալեքսանյանի, գնդապետ Տիգրան Փարվանյանի, փոխգնդապետներ Վահան Վարդանյանի, Անդրանիկ Մանուկյանի, մայոր Վախթանգ Զաքարյանի հմուտ ղեկավարությամբ գործող մարտական փառապանց ուղի անցած ստորաբաժանումները հուսալիորեն պաշտպանում են հանրապետության հարավարևմտյան սահմանները։ 4-րդ բանակային կորպուսի շարքերում մարտական մկրտություն են ստացել ու անմահացել մարտական խաչ 2-րդ աստիճանի իշխանության ասպետ մայոր Լուկ Ոսկանյանը, արիության մեդալով պարգևատրված բանասահման Մինասյանը։ Այսօր էլ սահմանային գտրում անմնացորդ նվիրումով իրենց պարտքն են կատարում զորամիավորման մարտիկները, որոնցից 127-ը պարգևատրվել են պետական և գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Հրապարակում են զինված ուժերի 5-րդ բանակային կորպուսի մարտիկները, մարտական խաչ 2-րդ աստիճանի իշխանության ասպետ գեներալ-մայոր Վալերի Գրիգորյանի հրամանատարությամբ։ 5-րդ բանակային կորպուսի կազմում է 89-րդ Թամանյան դիվիզիայի անվանհատուկ 4-րդ հրացկային գունդը, որը հանդիսացավ գրեթե բոլոր սահմանամերձ շրջանների զորամասերի հիմքը։ Հատուկ գնդի շարքերում է մարտնչել ու անմահացել Իզա հրամանատար, ազգային հերոս Ջիվան Աբրահամյանը։ Արիության մեդալով պարգևատրված գնդապետ Համլետ Շահբազյանի, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետ Վիգեն Ավակյանի, փոխգնդապետներ Սամվել Հակոբյանի, Տոնիկ Գասպարյանի կողմից գլխավորած զորամասերի 168 զինծառայողներ պարգևատրվել են պետական շքանշաններով ու մեդալներով։ Հատուկ ուշադրության են արժանի մեր խաղաղապահները, որոնք մարտական ծառայության մեդալով պարգևատրված փոխգնդապետ Արտակ Տոնոյանի հրամանատարությամբ, բարձր պահելով հայ ռազմիկի պատիվը, արդեն հասցրել են փորձառություն ձեռք բերել Կոսովոյի, Իրաքի խաղաղարար առաքելություններում։ Փառք մեր խաղաղապահներին։ Արիության մեդալով պարգևատրված գնդապետ Արամ Գրիգորյանի հրամանատարությամբ հրապարակով անցնում են հատուկ նշանակության առանցին գնդի զինվորները, որի կազմավորման ու կայացման գործում անուրանալի է գեներալ-մայոր Բասենցի Ազոյանի ներդրումը։ Գունդը վերջին տարիների անփոփոխ հրամանատար խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գնդապետ Արթուր Սիմոնյանի գլխավորությամբ անցել է փառապանց մարտական ուղի։ Ուշադրության է արժանի շարքային Հերբերտ Վարդանյանը, որը մարտի դաշտում գործած սխրանքի համար պարգևատրվել է մարտական խաչ 2-րդ աստիճանի իշխանությանով։ Այսօր կապիտան Վարդանյանը ղեկավարում է հատուկ նշանակության գնդի 2-րդ վաշտը, իր փորձը փոխանցում մատաղ սերնդին։ Գնդի զինծառայողները միշտ պատրաստ են իրագործել ցանկացած առաջադրանք հակառակորդի թիկունքում։ Գնդի մարտիկները անձնորապցաբար են մասնակցել սահմանամերձ շրջանների պաշտպանությանը, որոնցից 47-ը պարգևատրվել են պետական և գերատեսչական շքանշաններով ու մեդալներով, 16-ը հետմահու։ Հարկ հատուկ նշանակության առանձին գնդի մարտիկներին։ Ոստիկանության զորքերի ստորաբաժանումներն են մարտական խաչ 2-րդ աստիճանի իշխանության ասպետ գեներալ-մայոր Գրիգոր Գրիգորյանի հրամանատարությամբ։ Այս ստորաբաժանման մարտիկները պատերազմի տարիներին բանակի հետ միասին մասնակցել են հանրապետության սահմանների պաշտպանությանը։ Երիտասարդ
Նոր անկախ պետության ամրապնդման գործում իրենց ուժն ու երանդը պատերազմի ընթացքում ձեռք բերած փորձն են ներդնում մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանության ասպետներ, գնդապետներ Խորեն Մարտիրոսյանը, Արթուր Խաչատրյանը, Եղան Պետրոսյանը, հողգնդապետ Հայկաս Աբրահամյանը, մայոր Արամ Բալոյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանության ասպետ, գնդապետ Համլետ Մկրտչյանը. Ոստիկանության զորքերի մարտիկները նվիրումով են կատարում իրենց գործը։ Նրանց շարքերում իրենց պարտքն են կատարել ու անմահացել մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետներ՝ գեներալ մայոր Արթուր Մարգարյանը, գնդապետ Քյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ ավագ Գագիկ Ստեփանյանը։ Դժնամու ոտնձգությունները կանխելու համար մղած մարտերում ընկած 56 սպաներ ու շարքայիններ հետ մահու պարգևատրվել են արիության մեդալներով։ Հարկ նվիրյալ հայորդիներին։ Զորահանդեսը շարունակում է ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի անձնակազմը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի իշխանշանի ասպետ գեներալ-մայոր Արմեն Աբրահամյանի հրամանատարությամբ։ Պատահական չէ, որ սահմանապահ զորքերի ծնունդը համընկնում է ազգային բանակի ստեղծման օրվա հետ, 28 հունվարի 1992 թվականը։ Սահմանապահ զորքերը պահեստի գեներալ-մայոր Գրիգոր Գրիգորյանի հետագայում մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանության ասպետ գեներալ-լեյտանանտ Յուրի Խաչատուրովի հրամանատարությամբ ակնակցել են Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի սահմանների պաշտպանական մարտերին։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի զինծառայողներ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ հողգնդապետ Ռոբերտ Համբարձումյանը, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետներ Վալերի Աթալյանը, Հովանես Գևորգյանը, Արմեն Բաղդասարյանը, Աշոտ Ներսիսյանը այսօր էլ շարունակում են հայ ազատամարտիկների լավագույն ավանդույթները։ Պետական սահմանի պահպանություն, օդային, երկաթուղային, ավտոմոբիլային հաղորդակցության ուղիներով պետական սահմանի անցման կետերում սահմանային վերահսկողություն։ Սա է սահմանապահի առօրյան։ Հրապարակում են ազգային անվտանգության ծառայության հատուկ մարտական գործողությունների ստորաբաժանում արիության մեդալով պարգևատրված գնդապետ Միշա Թադևոսյանի գլխավորությամբ պաշտպանակոպված մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ հատուկ ստորաբաժանման առաջին հրամանատար գնդապետ Արթուր Ալեքսանյանի ղեկավարությամբ ստորաբաժանումը իրականացրել է պետական կարևորության մի շարք առաջադրանքներ։ Խրոխտ քայլում են Հայաստանի և Արցախի սահմանների պաշտպանական մարտերին մասնակցած փորձառու սպաներ, արիության մեդալով պարգևատրված սպաներ գնդապետ Համիկ Սայաձյանը, հողգնդապետ Արթուր Հովանիսյանը, կապիտան Անդրանիկ Մուրադյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ հողգնդապետ Ռազմիկ Հակոբյանը, մարտական ծառայության մեդալով պարգևատրված հողգնդապետ Վահրամ Մուրադյանը, Կարմիր աստղ շքանշանով պարգևատրված հողգնդապետ Վլադիմիր Հայրապետյանը։ Կարասյուների երթը եզրափակում է պաշտպանության նախարարության պատվոպահական բաշտը արիության մեդալով պարգևատրված փոխգնդապետ Աշոտ Հակոբյանի հրամանատարությամբ։ Օրստորեհը զորանում է մեր բանակը, կատարելագործվում է մարտական վարպետ և տեխնիկան, հարստանում է ուսումնական բազան, մեծ թափ է ստացել բանակային շինարարությունը։ Բանակի կերտման ու կայացման գործում անգնահատելի է սպարապետ ազգային հերոս Վազգեն Սարգսյանի դերը։ Բանակաշինության գործում մեծ ավանդ ունեն գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանը, գեներալ լեյտենանտներ Նորատ Տեր-Գրիգորյանցը, Ռաչիա Անդրեասյանը, Անատոլի Զինևիչը, գեներալ-մայոր Արկադի Տեր-Թադևոսյանը, մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանշանի ասպետներ, գեներալ-մայորներ Կամո Քոչունցը, Սերգեյ Չալյանը, Վարդան Ավետիսյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանշանի ասպետ Արթուր Հարությունյանը, արիության մեդալով պարգևատրված գեներալ-մայորներ Հոստանիկ Ադոյանը, Տիգրան Գասպարյանը, Արմեն Բաբուրյանը, Վլադիմիր Գասպարյանը, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գեներալ-մայորներ Մելս Չիլինգարյանը, Միշա Մելքոնյանը։
հրապարակին են մոտենում Հայաստանի զինված ուժերի ավիացիոն ստորաբաժանումները, զինված ուժերի ավիացիայի պետ Վարդան Մամիկոնյան շքանշանով պարգևատրված նշանառու օդաչու գնդապետ Ստեփան Գալստյանի ղեկավարությամբ, օդում պատկերելով բոլորի հպարտության աղբյուր Երագույնը. Օդում նշանառու օդաչու գնդապետ Յուրի Կոսենկոյի գլխավորությամբ Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմական կայանի ՄиГ-29 կործանիչներն են. Օդային շքերթը շարունակում է Մարշալ Խամփերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտի շրջանավարտ, երրորդ կարգի օդաչու, մարտական ծառայության մեդալով պարգևատրված մայոր Իգոր Մարտիրոսյանի գլխավորած Սու-25 գրոհայինների հնգյակը. Սու-25 գրոհայինների հաջորդ հնգյակ ղեկավարում է երրորդ կարգի օդաչու մայոր Արթուր Կարապետյանը. Ուղատիրները գլխավորում է առաջին կարգի օդաչու մարտական ծառայության մեդալով պարգևատրված փոխգնդապետ Սամվել Սիանոսյանը. ՄиГ-24-ի ուղատիրների հաջորդ քառյակը գլխավորում է առաջին կարգի օդաչու մարտական ծառայության մեդալով պարգևատրված փոխգնդապետ Արմեն Մարտիրոսյանը. Փորձառու ավիատորների մի ընտանիք, որոնք պատվով են կատարում ռազմաութային ուժերի արչև դրված խնդիրները. Արիության մեդալով պարգևատրված առաջին կարգի օդաչուներ գնդապետներ Արմեն Մկրտչյան, Վյաչեսլավ Հակոբով, փոխգնդապետ Ռազմիկ Խաչատրյան, մարտական ծառայության մեդալով պարգևատրված առաջին կարգի օդաչուներ գնդապետներ Ավետիք Մուրադյան, Հրայր Գրիգորյան, երրորդ կարգի օդաչուներ մայորներ Արսեն Արսենյան, Գագիկ Ասլանյան, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետներ Եղի Շամբարյան, Յուրի Ավետիսյան, Կարենավան Սերգեյ Յաժջյան, Սերով Աբրահամյան, մայոր Գրիգոր Սաղաթելյան. Մի 8 տիպի ուղատիրներ ուղեկցում է երկրորդ կարգի օդաչու մայոր Սերգեյ Հարությունովը. Պատերազմի տարիներին ոչնչացնելով թշնամու զրահատեխնիկան և կրակակետերը, թշնամու թիրախ դարձած բնակավայրերից էվակուացնելով խաղաղ բնակչությանը, տեղափոխելով ռազմավարական և կենսական նշանակության մեծ քանակի բեռներ, այս ուղատիրների անձնակազմերը հերոսաբար կատարեցին իրենց վերադրված բոլոր առաջադրանքները. Արցախի ազատագրական մարտական գործողություններին մասնակցելու, ռազմաութային ուժերի կայացման գործում մեծ ներդրում ունենալու համար 146 ավիատորներ պարգևատրվել են պետական ու գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Հարկ ու պատիվ ավիատորներին։ Հրապարակ են հատուկ նշանակության հրաձգային և մոտոհրաձգային ստորաբաժանումները մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ գեներալ մայոր Մուրադ Սարգսյանի ղեկավարությամբ։ Հատուկ նշանակության ստորաբաժանումները համալրված են Կալաշնիկովի արդիականացված գնդացիրներով, բարձր ճշգրտության հակատանկային կառավարվող հրթիռների համալիրներով, հերահար նշանառու, ինչպես նաև հատուկ նշանակության այլ սպառազինությամբ։ Հրաձգային ստորաբաժանումները զինված են մեծ դրամաչափի և ձեռքի գնդացիրներով, ավտոմատ նռնականետերով, նշանառու հրացաններով և այլ զինատեսակներով։ Տրիբունայի աջ կողմում երկրապահ կամավորականների միության անդամներն են, որոնք մեծ հպարտությամբ հետևում են մարտական ստորաբաժանումների համաչափ երթին։ Օրինական է նրանց հպարտությունը և արդարացին։ Հասական ու անձնական ներդրումից է հասակ առել մեր զինավար հպարտությունը, Հայոց ազգային բանակը։ Անկախություն և երկրապահ, այս հասկացությունները մեր գիտակցության մեջ համահունչ են։ Երկրապահը այն հայորդին է, որը բնազդով և գիտակցաբար առաջինն զգաց անկախության անհրաժեշտությունը, հմայքը, քաղցրությունը, առաջինը խոսքից գործի անցավ և հայրենիքի զոհասեղանին կամավոր դրեց իր կյանքը։ Հայոց պետականության ձևավորման ամբողջ ընթացքում ժողովրդի ծոցից ծնված երկրապահը գործեց խիզախ, խոհեմ և անշահախնդիր։ Հազարավոր ազատամարտիկներ չտեսան,
իրենց իսկ կրած հաղթանակը, կյանքը զոհաբերեցին հանուն երկրի անկախության ու անվտանգության։ Նրանց անունները ոսկե տառերով գրվեցին հայոց ազատամարտի պատմության մեջ։ Մեր սրտերում հավերժ կմնան Հայաստանի Հանրապետության պաշտպանության գործում մատուցած համազգային նշանակության բացառիկ ծառայությունների համար, Հայաստանի ազգային հերոս կոչման արժանացած ժողովրդի լավագույն զավակների անունները. Վազգեն Սարգսյան, Մոնթե Մելքոնյան, Յուրա Պողոսյան, Թաթուլ Կրպեյան, Վիտյա Այվազյան, Գեղազնիկ Միքայելյան, Մովսես Գորգիսյան, հարկ հերոսներին։ Հրապարակում են մարտի դաշտում հատուկ հետախուզական խնդիրներ կատարելու համար նախատեսված հետախուզական ստորաբաժանումները։ Զորահանդեսը շարունակում են մոտոհրաձգային ստորաբաժանումները ՎՏՌ 80 և Հայաստանի ձեռնարկություններում 23 մմ տրամաչափի ավտոմատ գնդացիրներով արդիականացված ՎՏՌ 70 տիպի զրահապատ փոխադրամեքենաների վրա։ Հրաձգային և մոտոհրաձգային ստորաբաժանումների կայացման և զարգացման գործում մեծ վաստակ ունեն մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գեներալ մայոր Արշալույս Փայտյանը, միավորման հրամանատարներ, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ գնդապետ Կամո Աղաջանյանը, մարտակ մեդալով պարգևատրված գնդապետ Պողոս Պողոսյանը, փորձառու հրամանատարներ, մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետներ, գնդապետներ Վահան Արսենյանը, Ալբերտ Քարամյանը, Միքայել Արզումանյանը, Գուրգեն Անտոնյանը, Մխիթար Աբշարյանը, փոխգնդապետներ Նաիրի Բեգլարյանը, Կամո Հարությունյանը, Արարատ Մանուչարյանը, մայորներ Արծվիկ Գրիգորյանը, Բորիս Մարտիրոսյանը, Իվան Գրիգորյանը, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ մայոր Գարեգին Ղարիբյանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական պատրաստության վարչության և ենթակա զորամասերի 31 զինծառայողներ պարգևատրվել են պետական և գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Հրապարակ են մտնում զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու ստորաբաժանումները։ Շարասյունը գլխավորում է հրթիռային զորքերի և հրետանու պետ մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գեներալ մայոր Մարտին Կարապետյան։ Մեր այս զորքերը այսօր էլ շարունակում են մնալ հակառակորդի ահ ու սարսափը։ Հրապարակում հակատանկային ստորաբաժանումներն են, մինչև 4 կիլոմետր կրակի հեռավորություն ունեցող կոնկուրս տիպի հակատանկային միջոցներով զինված զրահամեքենաներով։ Հրթիռային զորքերի և հրետանու կայացման գործում մեծ ավանդ ունեն մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ պահեստի գեներալ մայոր Վլադիմիր Հայրապետյանը, Արցախի հերոս պահեստի գեներալ մայոր Ժորա Գասպարյանը, մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գեներալ մայոր Լևոն Մնացականյանը։ Հրետանավորների նոր սերնդի դաստիարակման գործում զգալի ներդրում ունեն հրետանու վետերաններ, գնդապետներ Կամո Մանուկյանը, Լևոն Միքայելյանը, Երվանդ Հասրատյանը, Հայկ Մանուկյանը, Բաբկեն Աբրահամյանը։ Երթը շարունակում են մինչև 2130 մետր կրակային խոցման հեռավորություն ունեցող T12 տիպի հակատանկային հրանոթներով զինվածները։ Հակատանկային ստորաբաժանումների կայացման գործում մեծ ավանդ ունեն մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետներ՝ գեներալ մայոր Էնրիկո Աբրիամովը, մայոր Մելիքսետ Բաղդասարյանը, արիության մեդալով պատվիրված մայոր Վարդան Վարդանյանը։ Հակատանկային ստորաբաժանումները զինված են նաև մինչև 5 կիլոմետր կրակային խոցման հեռավորություն ունեցող Շտուրմ S արդիականացված զինատեսակներով և այլ զանազան ժամանակակից զենքերով։ Շարունակում է պատերազմի աստված համարվող հրետանին։ Հողային հրետանու ստորաբաժանումները գլխավորում է մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետ Սեդրակ Սեդրակյանը։
Ռետանային ստորաբաժանումների կազմում գտնվող D30, D20 և 2A36 տիպի հրանոթները ի վիճակի են չեզոքացնել հակառակորդի 5-ից մինչև 30 կիլոմետր հեռավորության նշանակետեր։ Ծնունդ դառնելով արցախյան պատերազմի կրակների մեջ, Ռետանին փառավոր մարտական ճանապարհ անցավ։ Նրա հուշկում և անկասելի հարվածները հողմացրի վարեցին հակառակորդի ոտնձգությունները, կանխեցին նրա առաջխաղացումը։ Այսօր էլ մեր հրետանավորները պատվով են կատարում իրենց վերադրված պարտականությունները։ Նրանցից 74-ը պարգևատրվել են պետական և գերատեսչական մի շարք շքանշաններով ու մեդալներով։ Հրետանային զորքերի կայացման ու զարգացման մասնակցություն են ցուցաբերել Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետներ գեներալ-լեյտենանտ Միքայել Գրիգորյանը, գեներալ-մայոր Լեոնիդ Մարտիրոսովը, գնդապետ Խաչատուր Խաչատրյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գնդապետ Հայկ Շադյանը, Արիության մեդալով պարգևատրված գնդապետ Պողոս Աբրահամյանը, Մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետ Արտակ Գալստյանը։ Զինված ուժերը համալրված են նաև 122 և 152 մմ տրամաչափի հրանոթներով զինված շարժական ինքնագնաց ստորաբաժանումներով։ Պատերազմի տարիներին Մարտի դաշտում, այնուհետև հրետանային հրաձգարաններում դաստիարակվեց ու կայացավ փորձառու հրետանավորների մի նոր սերունդ, որն այսօր մեծ աշխատանք է տանում զինված ուժերի հրթիռահրետանային զորքերի զարգացման գործում։ Ահա նրանք։ Գնդապետներ Հրանտ Մամվելյան, Արամայիս Բաղդասարյան, Ազատ Փիլոյան, Ալբերտ Մկրտչյան, Պրդոյան, Սևադա Հովանիսյան, Վալերի Կարապետյան, Մամվել Աբրահամյան, փոխգնդապետներ Կամո Պետրոսյան, Միքայել Նազարեթյան, Արտավազդ Յաղմուրյան, Կամո Զազյան, Բաբկեն Ոսկանյան, Ջալալ Հարությունյան, Ալեքսանդր Աբրահամյան, Մայոր Արմեն Հարությունյան։ Զինված ուժերի կայացման ու զարգացման իրենց նպաստն են բերում Արիության մեդալով պարգևատրված գնդապետ Սուրեն Հարությունյանը, Մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետներ Դավիթ Աբրահամյանը, Արշակ Կարապետյանը, Սարգիս Արզումանյանը, Իգոր Գորդիենկոն, Աշոտ Դանիելյանը, Արմեն Մարկարյանը, Պավել Շադյանը, Արմեն Սարգսյանը, Վաղարշակ Ավետիսյանը, Մկրտիչ Կարապետյանը, Անդրանիկ Մելոյանը, Սեդրակ Վրեժ Իսրայելյանը, գնդապետ Հովանես Սահակյանը, Մխիթար Հերացի հուշամեդալով պարգևատրված բուժ ծառայության փոխգնդապետ Արտաշես Փարսադանյանը։ Հրապարակ են մտնում 5-ից մինչև 21 կիլոմետր կրակային խոցելիություն ունեցող BM-21 տիպի ռեակտիվ հրետանային ստորաբաժանումները գնդապետ Արմեն Մզիկյանի հրամանատարությամբ։ Այս զինատեսակներից քրկություն չունի հակառակորդի և ոչ մի թիրախ։ Ծանր և հեռահար կայանքների տեսքը ֆրանկով է լցնում մեր սիրտը, նրանց դիկունքում շքեղ հաղթանակների պատմությունն է։ Մեր զինված ուժերի ռեակտիվ հրետանային ստորաբաժանումները հաջողությամբ կատարեցին իրենց առջև դրված խնդիրները, ստիպեցին հակառակորդին դադարեցնել սահմանների և բնակավայրերի ռմբահարումները։ Հրետանային զորքերի շարասյունը եզրափակում են BM-80 տիպի ինքնագնաց հրթիռային ստորաբաժանումները, որոնք իզորու են ոչնչացնել հակառակորդի նշանակետերը մինչև 110 կիլոմետր հեռավորության վրա։ Մենք անհուն երախտիկով ենք հիշում արցախյան հերոսամարտում իրենց մահկանացուն կնքած Արնո Տատենցյանին, Արկադի Սեմերջյանին, Գեորգի Պետրոսյանին, Անատոլի Ղավալյանին,
Bahan Hakopianin, Եվ այն բոլոր հրետանավորներին, որոնց բարձր հմտության, գիտելիքների ու արիության շնորհիվ հայոց հրետանին իր արժանի տեղն ունեցավ մեր հաղթանակների մեջ. Պատիվ մեր հրետանավորներին! Հակաօդային պաշտպանության զորքերը Շարասյունը գլխավորում է հակաօդային պաշտպանության զորքերի պետ Մարտական ծառայության մեդալով պարգևատրված գեներալ մայոր Արարատ Համբարյանը Արջերից անցնում են փոքր եւ միջին բարձրության վրա հակառակորդի օդուժը ոչնչացնելու կարողություններով օժտված զենիթահրթիռային համալիրներով ՕՍԱ ԱԿ մարտական մեքենաներով զինված ստորաբաժանումները Շնորհիվ այս ստորաբաժանումների, որոնք իրենց գերազանց դրսևորեցին մարտի դաշտում, ադրբեջանական ինքնատիրները դադարեցին անպատիժ թռչել Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի օդային տարածքներով. Զենիթահրթիռային այս ստորաբաժանումների կայացման գործում մեծ է մարտական ծառայության մեդալով պարգևատրված պահեստի գեներալ-մայոր Ալիք Սարգսյանի ավանդը. Մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ գնդապետ Արթուր Պողոսյանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ գնդապետ Նիկոլայ Բաբայանի մեդալով պարգևատրված կապիտաններ Արթուր Սարգսյանի եւ Տիգրան Ղարաբեդյանի մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետներ Դադիկ Սարգսյանի Մհեր Մհերյանի Արմեն Վարդանյանի հողգնդապետներ Սամբել Գրիգորյանի Արտակ Պողոսյանի Գարդիկ Պետրոսյանի հմուտ ղեկավարության շնորհիվ Զենիթահրթիռային այս ստորաբաժանումները մարտունակ են եւ միշտ պատրաստ անառիկ պահելու մեր երկրի օթային սահմանները։ Տրիբունային են մոտենում S-125 տիպի Զենիթահրթիռային համալիրներով զինված ստորաբաժանումները։ Դրանք ժամանակակից հակաօթային պաշտպանության միջոցներ են, որոնք մասնակցել են տարբեր մարտական գործողությունների։ Հրթիռային այս համալիրները վստահորեն են իրականացնում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի օթային տարածքների պահպանության խնդիրները։ Այս ուժերի կողմից պատերազմի ընթացքում ոչնչացվել են հակառակորդի տասնյակ ինքնատիրներ և ուղղաթիռներ։ Շարասյունը շարունակում են կրուկ զենիթային հրթիռները, որոնք ունեն փարապանց մարտական ավանդույթներ։ Զինված ուժերը համալրված են նաև Ժամանակակից հակաօթային պաշտպանության նորագույն եւ այլ միջոցներով 2005 թվականի օգոստոսի 28-ից 30-ը Ռուսաստանի Դաշնության Աշուլուկ փորձադաշտում ԱՊՀ շրջանակներում անցկացված մարտական համագործակցություն 2005 զորախաղերի ժամանակ կրկնելով 1999 թվականի գերազանց գնահատականներով ամենամյա նմանատիպ զորավարժություններն ավարտելու ավանդույթը Իրենց փայլուն դրսևորեցին Հայաստանի Հանրապետության հակաօթային պաշտպանության ուժերի ստորաբաժանումները։ Հակաօթային պաշտպանության ուժերի զինծառայողներից 286-ը պարգևատրվել են պետական եւ գերատեսչական շքանշաններով ու մեդալներով։ Մեր երկրի օթային սահմանները հուսալի պաշտպանված են։ Ես աշխարում ոչ մի հայրենիք, մեծ ու վիթխարի, զորեղ ու կարող ոչ մի հայրենիք, յուրայինների սրտում ու հոգում չի հարուցանում այնքան սեր անանց ու կարոտ այնքան, որքան այս մի բուր բրում սեղմված երկիրը հայոց, ոչ ոք աշխարում իր հայրենիքով մեծ ու մեծանուն չի հպարտանում այնպիսի մանուկ միամտությամբ, այնքան ինքնամոր ու անվերապահ, ինչպես որ սրանք, և սրան բնավ չճանաչողը,
Պիտի որ կարծի թե սա երկիր է մի հսկայական, դիտխարի աշխար, հայրենիք հզոր։ Եվ իսկապես է, սա երկիր է մեծ, դիտխարի աշխար, հայրենիք հզոր։ Զորահանդեսը եզրափակում է Հայաստանի Հանրապետության զինվորական և Հայաստանի Հանրապետության ոստիկանության միացյալ փողային նվագախումբը, զինված ուժերի գլխավոր զինվորական դիրիժոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, մարտական ծառայության մեդալով պարգևատրված փոխգնդապետ Արմեն Պողոսյանի ղեկավարությամբ։ Արդ բոլոր այն երախտավորներին, ում ջանքերով կայացավ ու հզորացավ հայոց բանակը։ Արդ հայոց բանակին։ Արդ հայ ժողովրդին։ Կեցե Հայաստանի Հանրապետությունը։